կանացի, նորաձև, գեղեցիկ, շքեղ եւ միաժամանակ հասանելի Mercedes-Benz Fashion Week Russia-ի շրջանակներում ռուսաստանաբնակ հայ դիզայներ Սյուզաննա Մարկարյանը ներկայացրել է իր առաջին հավաքածուն։ Առանձնահատուկ ուշադրության են արժանի դիզայների կողմից ընտրված կտորները, յուրահատուկ, բնական, նորաձև լուքը լրացնում են դիզայներական զարդերը, կերպարը դարձնելով էլ ավելի կանացի և ամբողջական։ Հոսեցինք, բայց մոռացանք նշել բրենդի անվանումը՝ Sumara, ապրանքանիշորի մասին դեռ լսելու եք, իսկ մինչ այդ կարող ենք հետևել Սյուզաննայի առաջին հավաքածուի ցուցադրությանը, որն ինչպես հասցրինք նկատել, բավականին պրակտիկ է։